Ներկենշեմ, որ մենք սկիզբը դրել ենք հաղթանակին, փետրվարի 18-ին դուք ձեր քվեարկությամբ դրեցիք, հիմա մենք պետք է ամրագրենք այն դեֆակտո հաղթանակը, որ ունեցանք փետրվարի 18-ին, պետք է այն դարձնենք դեյյուրե, իրավական, եւ այս անգամ մենք բոլոր այդ հնարավորությունները ունենք, եթե նախկինում մենք ինչ-ինչ պատճառներով չկարողացանք վերահսկել հանրապետության բոլոր տարածներում տեղի ունեցող քվեարկությունները, չնայած որ մեզ դրանում մեղադրողները իրենք այդ հանձնաժողովում անդամներ ունեին և որոշ բացառություններով մնացած բոլոր տեղերում նույն կերպ վարվեցին ինչպես հանրապետական կուսակցության ներկայացուցիչները, կեղծիքներ, լցոնումներ, ձայնագողություն իրականացնելով։ Միևնույնն է, այդ արժանին քննադատությունը ընդունելով, այս անգամ մենք նաև ռեսուրսների կենտրոնացում ենք իրականացել, և դուք վստահորեն կարող եք գնալ քվեարկել բարև Երևան դաշինքին, ձեր վստահությունը տալու է, որովհետև որովհետև միայն բարև Երևան դաշինքն է, որ հնարավորություն է տալու կառավարման ներկա համակարգը փոփոխել, հնարավորություն է տալու այս վետ Երևան քաղաքի ռեսուրսները, առկա հնարավորությունները ծառայացնել միայն քաղաքացիների շահերին։ Իհարկե, քաղաքապետարանի առաջի խնդիրը իրավական առումով վերաբերվում է շենքերի շահագործման խնդիրներին, ճանապարհներին, տրանսպորտի խնդիրներին, քաղաքաշինությանը, բայց դա ավելի կարևոր խնդիր, բարոյական արտությունից, դա մեր քաղաքացիներին ազատություն վերադարձնելն է։ Մանկապարտեզի աշխատողները, դպրոցի ուսուցիչները չպետք է երբևիցե կուսակցական պարտադրված խաղի մեջ մտնել, չպետք է ստիպված լինեն ծնողների դեմքի նայելով, կարմրելով խնդրեն, որ 10 ծնող կան իշխանության ներկայացուցիչների հետ հանդիպումների, ստիպված չպետք է լինեն ընտրություններից ամեն ընտրությունից առաջ խնդրեն ծնողներին, որ ձայներ տան իշխող կուսակցության օգտի, համատիրության աշխատողները պետք է բացառապես զբաղվեն շենքերի սպասարկման խնդրով, չպետք է դռնեդուռ ընկնեն և ձայն խնդրեն ձեզանից։ Քաղաքապետարանի աշխատողները, վարչական շրջանների աշխատողները բացառապես պետք է ծառայեն ձեզ և ոչ թե մտահոգվեն, թե ինչքան ձայն պետք է բերեն իշխող կուսակցությանը կամ իշխող կուսակցությունների, ինչը շատ հաճախ ունեցել են։ Սա այլևս Երևանից, Հայաստանից պետք է հեռու լինի այս իրավիճակը։ Մենք բարև Երևան դաշինքի անդամներս սա ենք բերելու առաջի հերթին։